Եվրոպական խորհրդարանի ընտրությունների նախնական արդյունքները վկայում են Եվրամիության քաղաքական իրավիճակի էական փոփոխության մասին։ Աճակենտրոն և ձախակենտրոն կուսակցությունները կորցնում են գերակայությունը, փոխարենը հզորանում են բնապահպանների, ծայրահեղ աճերի և բիզնեսի շահերը արտահայտող խմբերի դիրքերը։ Այսպիսով մեծ կոալիցիան, որը ժամանակին կազմել են Եվրոպական ժողովրդական կուսակցությունը և սոցիալ-դեմոկրատները, կորցնում են մեծամասնությունը, բայց չնայած աչակողմյան և ազգայնական ուժերի գրանցած տպավորիչ արդյունքի, կանաչների և լիբերալների հաջողությունը վկայում է այն մասին, որ Եվրոպամետ կուսակցությունները այնուամենայնիվ 751 տեղանոց Եվրոպական խորհրդարանում կստանան մանդատների մոտ 2/3, 505 տեղ, Ֆրանսիայի և Իտալիայի ծայրահեղ աչակողմյան թևը ներկայացնող Մարին Լպենի և Մատեո Սալվինի կուսակցությունները և նման դիրքերից հանդես եկող եվրոպական մնացած ուժերը բավական մեծ թվով մանդատներ են ստանում, բայց միևնույն է, չեն կարողանա խափանել միասնական Եվրոպայի համար պայքարող ուժերի առաքելությունը։ Եվրոպական ժողովրդական կուսակցությունը և սոցիալ-դեմոկրատները հայտնել են, որ կոալիցիա չեն կազմելու աչակողմյան ուժերի հետ։ Die Europäische Volkspartei ist mit Abstand größte Fraktion im Europäischen Parlament. Եվրոպական ժողովրդական կուսակցությունը կայունության ջատագով է, ուստի մենք բացառում ենք Եվրոպան և Եվրոպական ծրագրերը մերժող աչակողմյան կամ ձախակողմյան ծայրահեղական կուսակցությունների հետ որևէ համագործակցություն։ Ոչ մի բանակցություն չի կարող լինել, այսօր ասել է Եվրախորհրդարանի գերմանացի պատգամավոր, Եվրոպայի ժողովրդական կուսակցության խմբակցության ղեկավար Մանֆրեդ Վեբերը։ Նրա համոզմամբ Եվրոպայի միասնության ջատագովները պարտավոր են միավորվել։ Մենք մտադիր ենք բանակցելու առաջարկ ներկայացնել այն կուսակցություններին, որոնք միանշանակ սատարում են Եվրոպայի դեմոկրատիային։ Դրանք են սոցիալ-դեմոկրատները և կանաչները։ Հուսով եմ, որ գործընթացին կմիանան նաև լիբերալները, ասել է Վեբերը։ Բրիտանիայում ընդդիմադիր լեյբորիստների լիդեր Ջերեմի Քորբինն ասել է, որ Եվրախորհրդարանի ընտրությունների արդյունքը փաստում է մի կարևոր իրողություն. Բրեքզիտի հարցի լուծումը պետք է վերապահել ժողովրդին, ուստի պետք է անցկացնել կամ արտահերթ համազգային ընտրություններ, կամ նոր հանրաքվեց։ Քորբինի փոխանցմամբ այս կառավարության պարտավորությունն է դուրս հանել երկիրը փակուղուց։ The priority at the moment, I think, is for Երկրի ապագան ապահովելու համար պետք է նոր ընտրություններ, խորհրդարանում մեծամասնություն չկա, կառավարությունն անելիք չունի, օրենսդրական հստակ ծրագիր չկա, և խորհրդարանն էլ ոչինչ չի կարող անել այս կառավարության հետ, ասել է Քորբինը։ Is a demand that should be made and made as strongly as possible. John has also pointed out, and I support this.